Ֆրանսացի հայտնի գեղանկարիչ և լուսանկարիչ Դավիթ Ռոբեսոնն արդեն 2 օր է ինչ Հայաստանում է։ Ռոբեսոնը ստեղծագործում է ֆովիզմի ժանրում, օգտագործելով կենդանիների և մարդկանց ֆիգուրներ։ Արվեստագետն առաջիկայում պատրաստում է կտավներ ստեղծել Հայաստանում։ Այսի նպատակը Հայաստանի իր խոսքով համամարտկային ակունքների սրտի հետ անմիջական կերպով ծանոթանալն է։ Իսկ 2015 թվականի ամռանը նա հայ հասարակությանը կներկայացնի այստեղ ստեղծած իր գործերը։ Դեռ վաղ տարիներից Ռոբեսոնն առանձնահատուկ հետաքրքրություն է ունեցել հայկական քարերի ու ճարտարապետության նկատմամբ, իսկ Արարատի գագաթ բարձրանալն առաջնային նպատակներից մեկն է համարում։ Գեղանկարիչը նկատել է, որ հայերն ակնհայտորեն հետաքրքրված են արվեստով և վստահ է, որ իր ոճը կընդունի հայ ժողովուրդը։ Հայաստան ասելիս առաջինը մտքից գալիս է բարությունը, քնքշությունը, գեղեցիկի զգացումը։ Հայերը հետաքրքրված են արվեստով, բաց են շփման մեջ անկեղծ։ Տարիներ առաջ Արարատի գագաթը բարձրանալու առաջին փորձն արեցի Թուրքիայի կողմից, սակայն պատերազմական դրության պատճառով նպատակը չկարողացավ մինչև վերջ իրականացնել։ Հայաստանում ստեղծագործելն ինձ համար գերբնական զգացողություն կլինի, վստահ եմ։ Հայաստանը մշակութային զոր գործիչներ է տվել աշխարհին, և ժամանակն է, որ արտասահմանից ևս արվեստագետներ գան ու ճանաչեն հայկական մշակույթը։